Բարի առավոտ, սիրելիներս։ Բարև ձեզ։ Լավ եք, մենք էլ շատ լավ ենք։ Ու առավոտ շուտ, մեզ մոտ առավոտ շուտ չի, բայց առավոտ է։ Ինչպես միշտ, մեր օրը սկսվում է էլի Ճանապարհից։ Արդեն սովորություն է դարձել մեզ մոտ։ Գնում ենք հողամաս։ Այս 3 օրը պետք է դիմանաք, հողամաս ենք գնալու։ Գնում ենք, հիմա ճանապարհին կմտնենք Մերկադոնա, բայց առանց ձեզ իհարկե կմտնենք, որովհետև արագ-արագ երկու բան ենք գնելու։ Դա կգնենք ու ուղիղ կգնանք հողամաս։ Հողամաս գնանք, որից հետո գնալու ենք հավիկներին գնել։ Զանգեցին, ասեցին, որ հավի տեղերը արդեն պատրաստել են։ Անկողինը պատրաստել են, տեղերը պատրաստել են։ Ամեն ինչ արդեն պատրաստ է, մնում է, որ իրանք գան իրանց տուն։ Ինձ ճիշտ է որ ասեմ, ես, հա, լավ է, դուրս գալիս է, որ հավիկը պետք է առնենք, շատ հաճելի է այդ պահը, բայց ես կուզենայի մի հատ թեկուզ մի երեք հատ բադի ճուտ առնեի, մի երեք հատ էլ հավի, որ երեխեքն է տենային, թե հավը որտեղից է լինում, էլի, ոնց է ստացվում, բադիկը, ծանոթացնենք երեխեքին կենդանիների հետ, նապաստակներ ենք բերելու նապաստակի հետ։ Հիմա ամենավատը, որ այսօր հա գնենք, ամեն ինչ էլ ստացվեց, գնենք, վաղը այդ բոլոր երեխաները գալու են։ Ու Մանկապարտեզը գալու է վաղը։ Ինչ մեղք են այդ հավերը։ Վաղը հավերը լեզու են առնելու, ասեն մեղք են, մենք տարեք սրանց։ Խոսքով, ես սկսեմ։ Ես Ու ասենք մեր բաժանորդներին, որպեսզի չմտածեն, բա հավերին ոնց է կերակրելու ամեն օր, առել ենք, ջրամանել ենք առել, կերամանել, հա, 5 կիլո ամեն կերամանի մեջ կերատեղավորվում, լցնում ենք, ընդամենը ունենք 15 հատ հավ, Դեռ չունենք։ Չէ, պետք է գնենք, պետք է գնենք, հա։ Ըստ դրա կհաշվարկենք, քանի 3 օրը մեկ կարանք, մեկ գալը գալու ենք, որպեսզի ջրենք մեր այգին, ջերը կավելացնենք, իրանք կսնվեն իրանց համար։ Տեխնոլոգիա։ Մենք հասանք Մերկադոնա։ Համոզված ենք, որ շատ մարդ ա լինելու, Ահա որ։ Հա, որովհետև այսօր ոնց նայում ենք, բոլորը քաղաքից դեպի դուրս են գալիս։ Ես ճիշտ ասած մտածում եմ, սառույց լինելու է, թե չէ։ Հա, մենք հատկապես գալիս ենք այստեղ սառույցի համար, այս սառույց ա պետք, հա։ Օ։ Խոսքով մտնենք Մերկադոնա, արագ-արագ մեր գնումները կատարենք։ Մերկադոնա չեմ նկարի իհարկե, որովհետև ամեն ինչ պետք է շատ արագ կատարենք, որ հասնենք հողամաս։ Կատարենք մեր գնումները, չնայած այդտեղ երկու խանութ է, կարող է կես ավտոն էլ էս խանութի համար են, չէ՞։ Բան չասեցին, տեսնենք։ Կատարենք մեր գնումները, նորից հանդիպենք, սիրելիներս։ Ժողովուրդ ջան, մենք Մերկադոնայից էլ գնումները կատարեցինք, ահա որ շատ մարդ կար, բնականաբար այդպես է պետք է լիներ, այս տարածքի երևի ամենամեծ խանութն էր, դրա համար Բավականին շատ մարդ կար, հա։ Ու զգացվում էր բոլորը գնում են քաղաքից դուրս։ Մի խոսքով, հիմա ընկել ենք արդեն ճանապարհ, գնում ենք դեպի հողամաս։ Արդեն վերջին փուլում ենք։ Հա, ու արդեն այստեղից մեզ ոնց որ արդեն մեկընդմերթ հեծանվորդները սկսել են հանդիպել։ Խանգարել է։ Երեկ երեկոյան լավ էր գնալը մի կողմից, որ չկար հեծանվորդ, բայց ինչ արած։ Ախր մենակ հեծանվորդները չեն, մոտոցիկլետավորներն էլ հեծանվորդների հետ միանում են ու խանգարում են։ Կամ մենք ենք իրանց խանգարում, կամ իրանք են մեզ խանգարում, չգիտեմ։ Երկու տարբերակն էլ կարա լինի, ինչ են անում։ Խախտում։ Հա, լավ խախտում արեցին։ Մոտոցիկլետավորներին կարելի է։ Այստեղ խախտում անողները իրանք են մենակ։ Խոսքով ժողովուրդ ջան, գնացինք, Ճանապարհը մի փոքր կնկարեմ, որովհետև այդ ճանապարհից հոգնել չի լինում հաստատ, ամենասիրուն ճանապարհներից է։ Գնացինք, կհանդիպենք երևի հողամասում, ասացի չէ, որ գնալու ենք հավ գնելու։ Ես այնքան ոգևորված եմ, չեք պատկերացնի, որ հավ եմ գնելու, բայց կյանքումս չեմ ես նման բաներ արել ու Կենդանի հավ։ Կենդանի հավ եմ գնելու ու շատ ոգևորված եմ։ Խոսքով կհանդիպենք, սիրելիներս։ Ասեմ, որ եղանակը շատ լավն է, մի փոքր անպամացություն զգացվում է, բայց դեպի գնում ենք տաք, այսօր տաք է։ Ու հիմա տեսեք, այս մեքենան Մենք չի բոլորս կարողանում տառապում ենք երկու հեծանվորդի հետևից, դանդաղ, համբերատար և հանգիստ, և Ահա, անցավ։ Բացվեց, մեր բախտն է բացվեց։ Բայց էսի առաջինը, Հա, դե մի քանի անգամ պետք է ստեղ բերի արագ բախտդ։ անցնում է, որ բանի հանդիպակաց կողմից, դիմացից ավտո չի եկել։ Մի խոսքով, այս սիրուն տեսարանները վայելելով գնում ենք դեպի հողամաս։ Ինչ սիրուն այն դիմացի տները անտառի մեջ է։ Այս մենք էլ մեր հողամասն էլ անտառի մեջ է։ Դե հիմա մեր անտառի կողմով անցնողն էլ ասում է, ինչ սիրուն տուն է։ Այն էլ մեր տանն է, էլի հավանում։ Գնացինք այս սիրուն ճանապարհով։ Después de tantas vueltas, queda el corazón. Entendí que solo existe un verdadero amor. He conocido rostros que el tiempo borró, palabras bonitas que el viento llevó, promesas de humo, caricias sin fe, historias vacías que no supe creer. Anduve caminos buscando sentir, besando silencios, tratando de vivir, pero en cada intento faltaba la luz, hasta que en mi vida apareciste tú. Y comprendí de pronto al mirarte sonreír que todo lo vivido me trajo hasta ti. Entre tanta gente que pude encontrar, solo tú supiste mi alma tocar. Entre tantos besos que pude probar, solo los tuyos me hicieron quedar, porque el amor maduro no viene a jugar, llega despacio y se sabe quedar. Y entre tantas vidas que pude mirar, solo tú, mi cielo, eres mi único amar. Ya no me deslumbra lo superficial, ni el fuego que en horas se vuelve ceniza y sal. Prefiero tus manos, tu forma de hablar, la paz que me das cuando me ves llorar. Contigo aprendí que amar es cuidar, tener paciencia, saber esperar. No es solo deseo ni necesidad, es elegirte siempre con sinceridad. Y comprendí de pronto al sentir tu calor que después de tanto Llegó lo mejor. Այստեղ մենք արդեն տեղ ենք հասել, այս կողքերը փրփուր են, չէ՞ որ ուրիշ կենդանիներ չմտնեն, հավերին չվնասեն։ Այս է հավաբունը ու արդեն իրանց համարյա թե պատրաստ է։ Ահա։ Ժողովուրդ, եկել ենք հավերին տանենք, բավականին մեծ ֆերմա է, սիրամարգերը։ Այս է։ Թևերը չի բացել։ Բավականին մեծ տեղ է։ Էս մի ժամ էր չէինք գտնում, ժողովուրդ։ Այս փողոցը հասցե չուներ։ Մեծ ֆերմա է։ Էս կողմ էն կողմ վերջը մեզ եկան տարան։ Բերեցին, չտարան։ Հիմա մենք գնում ենք մեր հավերի հետևից։ Այս են հավիկները։ Հա, Քլորը։ Ոնց է։ Ինչ եք տեսել։ Էս ա Քլոր, էս ա Քլոր։ Այս սենց ակլոր չէր ասում։ Էդոն այս սենց ակլոր չէր ասում, ուր ա։ Էսի ակլոր է, բայց։ Էսի հավ ա, բայց Հավ ա, բայց ի սորտ ա։ Տեսես, երևում ա։ Երևում ա, հա։ Ինչ սիրուն ա։ Էսի ինչ ձու ա ածում, տեսնես։ Լինում է։ Գունավոր որ ձու ա ածում։ Կապույտ։ Այս են։ Վերջապես գտանք։ Ինչ սիրուն է այս վարդը։ Ասենք հոտ գալիս է, թե չէ։ Չէ։ Հոտ չի գալիս։ Սիրուն է, բայց հոտ չի գալիս։ Այս է ճուտիկներն են։ Էս ինչ հոտ ա գալիս։ Ճուտիկները։ Այս էլ են ճուտիկները ավելի։ Տակ ստեղին է։ Հա։ Էս է սիրուն, սրա գույնն ա շատ սիրուն։ Ժողովուրդ, ես դուրս եկա։ Ահա որ հոտ էր գալիս, չգիտեմ, մերոնք էլ հազիվ մնացել են, հավերին ջոկեն, տեսնենք, հավերին ջոկեն, տեսնենք, որն են գնում, քանի հատ են գնում, ու կան գնանք։ Այս սիրամարգ, ամենալավ է սիրամարգն ա։ Հեսա ցույց տամ։ Այս է սիրամարգը, ուր է։ Այս է։ Գիտեմ, երևի երևում ա, հուսով եմ։ Մի հատ է։ Սիրամարգը։ Հապարտ կանգնել այն ակլորը։ Օ, այդ հպարտ կանգնած ակլորն էր ծուղրուղու անում։ Ոյ, չտիկներ ինչ լովն են։ Շատ լավն են ճուտիկները։ Ալբա, էս էլ ա շուստրի ա։ Շուստրի ա, նամազից։ Շուստրի չի։ Էսի, էսի ես ասում։ Էդ ի՞նչ ա նշանակում շուստրի սատ։ Բան է, ճարպիկ, ճարպիկ։ Հա, էդի գիտեմ։ Ձու լավ կացի։ Արի, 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 բս արի։ Հա, հա, հա։ Էսի թաթա։ Հասնում ես։ Այս զուն էլ մեզ նվիրել են։ Հիմա տեսնենք, էսի որն ա հացել։ Հա, այս հավերն են հացել։ Այս հավերից եմ ասում, որ սենց գույնի ձու են հացում։ Una hora y media. Որն ա։ Լենա, նայել։ Ճուտիկը։ Լուսին խելառ էսի տենա։ Մի բացի։ Եկալ եմ։ Հա, կգա ինքը կտա, հեսա փախնելու են, հետո ինչ անենք։ Չի փախնի։ Հա։ Լեոնը ջե, վաղը այս ճուտիկները երբ որ կենդանի մնան, լավ են։ Գնանք տեսնենք, աքլորը որն ենք ջոկում։ Էսի որ չտանենք։ Էն հետևինը։ Հա, հեն։ Perfecto. Mira, el negro y amarillo, aquí está. Ese, ¿no? ¿El de la cresta más grande? No, No, no. խառնվեց։ Էս էլ իր սիրուն։ Es uno de estos. ¿Este? No, la otra, esta es eso, sí. Ajá. Pero veo que la, esta, ¿cómo se llama? Está más... La cresta. Sí, está Son caída. Jóvenes, ¿eh? Son jóvenes, Son porque jóvenes. Está caída, ¿no? Bueno. No será mayor, ¿no? Es muy joven, muy joven. Tiene la misma edad de las gallinas. Son hermanos, pero tienen la misma edad. Vale, entonces este. Vale, pues. Ավելի լավ չի ջահելը լինի։ Grande. Yo cogería ese. ¿Por qué sacas? ¿Quitaste? Ah, no, ¿querías el otro? Sí, lo que ha dicho Ah, vale, mi vale. hermana. Perdón, pensaba que me habías dicho que querías. ¿Cuál era? ¿Cuál es? Este, Safi. Era este, ¿no? ¿Era esta? Me parece era este. Bueno, sí, son iguales, ya está. Yo los veo bastante iguales. Tienen cara de pollo. Հավաքվել իրար գլուխ։ Este oca, oca y pato. Este ganso, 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 muy grande. Este pájaro oca. Որն են, էս են պատոները։ Agua, no tenemos piscina para. Լավ է մեկը իր տեղը։ Էս էլ մեր հետ է գալու, զգուշ կակո։ Գնացինք ժողովուրդ։ Գոնե աքլորը եկալ եք տղամարի հետ։ Չէ, էսի լավն են հավիկները։ Աքլոր վերցրեցինք, չէ՞։ Հա, հա։ Գնացինք։ Մեր հավիկները իրանց տուն են եկել։ Йո։ Ինչ ուսումնասիրում են մեկը։ Ծանոթանում են իրանց տանը։ Այս սրանք են շատ սիրուն։ Այ այս էս որ թռնում են։ Մերսեդես մարկաներն են։ Մերսեդես-ը։ Դա Lamborghini որն է։ Lamborghini-ն ո՞րն է գագ ասեց։ Սերին Lamborghini-ներ, էնի Մերսեդեսը։ Made in España. Խոտ պետք չի։ Հիվանդանում է խոտ։ Էմա։ Չեն հիվանդանում։ Հա, այդպես մի արեք։ Տեսակ կջնջեն։ Հա, նայ, իրանց գործ են արդեն անում։ Սրանք մտել են տուն արդեն, տանն են ծանոթանում։ Այս ձեր տունն է։ Աքլորն է լավ։ Այս ձեր տունն է։ Օրս թերթի ռակցի է։ Ուրիշ է։ Էս էլ աքլորը։ Ուրիշ է, այն ուրիշ է։ Սիրուն է, բայց աքլորը։ Հա, դե մեծանալու է հələ, տես չի Հա, լինելու։ ջահել է։ Ասացին երիտասարդ են։ Ինչ լավն են։ 6, Հաշվում եք։ 10, 12, 14, 16, 18, 20, 19 հավա մի հատ աքլոր։ Հա, Աքլորով 20։ հա, աքլորով 20, մի թռի, մի թռի։ Դուք եք մտես, թե դուրս չեք գալիս։ Հա, տեղն եք սովորում։ Ոնց էլ դրեք։ Բերել ենք հավերին կերակրենք։ Հա, այսինքն դուր բացվում է, կապ չունի, դե թող։ Թե մեկը ներսը դնենք։ Դե եկեք, էսի ձեր կերն է, եկեք ուտելու։ Դե չկերավ մենք ենք ուտելու։ Եկեք, հավիկներ։ Եկեք, հեսա։ Հələ սովոր չեն։ Որ կուտեք գլուխն կուտող։ Խի, չեն ուտելու հիմա։ Հեսա սովածանան կուտեն։ Արի, արի, մեկը որ եկավ ու կերավ, չէ, հեսա հետևից գալու են։ Ամենց հաստատ եմ ասում։ Եկեք, եկեք։ Եկեք, աղջիկներ։ Եկեք։ Տերև են ուտում, դե բանը, խոտ են ուտում։ Եկ, եկ, եկ։ Դեպին, ջուր են տալու, գետնից ուտեն։ Մտան մեջը։ Արին։ Իսի շատ սիրուն է։ Մի վախացրու։ Դրած։ Ինչի են սաղ այնտեղ հավաքվել, տեսնես։ Ինչ են անում։ Ծանոթանում են, էլի։ Հա։ Դե որ հերն են վրեքներ ա։ Հեսա, արի, արի, հավիկ։ Չեն ուտում։ Էլի ածում ա։ Չէ, հա։ Նստել ա։ Հա։ Չէ, էլի տաք հող ա, պարկել ա մեջ է։ Եկե ձու ածեր, էլի, բայց դժվար ասեց։ Ո լավ չի։ Չէ, այդ տենց է։ Խաղում է։ Հա։ Իսկական կայֆ են անում, վերջ։ Հելանք, դե թող կայֆ ավատ տնեն։ Չասե օրը մի հատ, էլի։ Օրը մի հատ, էլի։ Ամեն մեկը մի հատ տալու է, էլի օրը։ Սրանք 200 են ածում, բայց 4 տարի։ Բա նրա քանի տարի։ Երկու։ Հա։ Այն մեծ կարմիրն էլ, որ կանաչ ձու է ածում, էդ էլ ա 4 տարի ձու տալի։ Ահա։ Չէ, բայց Միշտ է ձուածող չկա։ Ահա, գալիս են ջրի մոտ, նայ։ Քիչ-քիչ մոտենում են։ Բայց հեսա կարծր Եկեք, եկեք։ Բայց այդ ածելու Եկեք, էս ա ձեր կերը։ Չդնեք, թե լցենք։ Ահա։ Վախեցավ։ Դե մարդը Ասաղ այնտեղ էլ ածել, էլի։ Հա։ Նայ, խմեցին արդեն։ Սովորել են, էլի։ Նրան դա այնպես հանեց այն սևի։ Ահա, խմի, խմի ջուրն ա ձեր։ Ահա։ Հեսա սովորել Իրանք ճարելու են։ Հեսա արդեն ուտում են։ Ահա։ Վերջ, կերեք, էսա ձեր, մինչև մենք կերամանը կառնենք ձեր։ Ա, շատ փոքր էր։ Ես կան վանդակի մեջ։ Փոքր վանդակի մեջ լցրած էր։ Եկան բան, դրախտ եկան։ Հա։ Մաներից մինչև մեծերին են։ Նայ, արդեն տես մեկը գալիս է ջուրա խմում, մնացածներն էլ են գալիս։ Այս ներսն եկան։ Ներսն եկան, դուրս չեն գալիս։ Ալյա տամիստը։ 19 թավա մի հատ հատ։ Չէ, դուրսը քիչ են։ Հեն, այն մեկը դռան մոտ է, ամաչում է դուրս գա։ Արի, արի։ Հա, երեք հատ է ներսն են երևի։ Իրանց էս քարու մարու ավազ ուտելն էլ է, էլ է։ Ահա, Հա։ դե կերեք որ լավ է։ Քաղում ենք մեր առաջին բերքը ելակի։ Էլ չկա, չէ, այս երկու հատիկն է։ Երեկ էլ են Ու քաղել, դրա վայելում ենք։ համար չունեն։ Հա։ Ստեղ էլ ծիտիկներն են կերել։ Ա, ծիտիկները։ Բա, ինչ ափսոս է, ճիշտ է։ Հեսա այս սրանք վաղը կլինի երևի, վաղը մյուս օրը էդի կլինի արդեն։ Իր հողի տակը լույս է գալիս։ Պարարտանյութ է իրան։ Չէ, աճելու է։ Հա։ Հա, լույս է գալիս։ Այս ռեհանները չի աճում։ Աճել է, տես, ինչքան է բարձրացել արդեն։ Վсё, էսի մի շաբաթ Տեսնում եք, հավերը ինչ ձեն են հանում արդեն։ Ձեն ասում, բարի գիշեր են ասում։ Չեն անում այդ ձենը։ Ես ինչ, չէ, չգիտեմ։ Բան են ման գալի, քուջուջ են անում, հետո ձեն են։ Կրկին բարի առավոտ, սիրելիներս։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Մենք էլի ճանապարհից, ոնց ասեմ, ոնց հասկանում ենք, այս մեր վերջին վլոգները մենք ճանապարհից ենք նկարում ձեզ համար։ Մենք երեկ գնացել էինք առավոտ հողամաս, հետ ենք եկել, առանց ձեզ ենք հետ եկել, ճիշտն ասած, որովհետև բավականին ուշ էր ու քանի որ մութ ա լինում, մեքենայի մեջ լավ չենք երևում, դրա համար մտածեցինք, որ այսօր շարունակենք մեր վլոգը։ Գնում ենք էլի, հիմա գնում ենք մեր էլի բարեկամներին վերցնելու ու գնանք նորից հողամաս։ Այսօր կիրակի է։ Ես կուզեի հիմա Այսօր կներես կա, այսօր պատրաստելու ենք նաև պայեյա։ Շատ հոգով ենք լինելու, եթե հնարավոր լինի, կնկարեմ իհարկե ձեզ համար։ Մենք մեր հավիկները բերեցինք երեկ, տեսաք արդեն, ես չա ձեզ վլոգում եք տեսնելու։ բերեցինք, տեսնենք ոնց են գիշերել, անծանոթ տեղ ա դե ամեն դեպքում իրանց համար։ Իմացանք, որ աքլորը դեռ ծուղրուղու չի հասել, բայց չգիտեմ խի չի ասել ծուղրուղու, երևի տեղը փոխել էր, ես չեմ հասկանում տենց բաների, ժողովուրդ ջան, դեպրեսիայի մեջ ա եղել երևի։ Մի խոսքով գնում ենք հողամաս, իհարկե ինչքան որ հնարավոր ա, դուք էլ մեզ հետ եք գալիս, քանի որ էլի եմ ասում, շատ, եթե մարդկանցով ենք հատկապես լինում, մարդկա չի ուզում նկարվի, հարմար չի լինում, խոսքով մենակ ուրիշ ա, բայց որ կողմնակի շատ մարդ ա լինում, արդեն նկարելը ուրիշ ա ու պետք ա անպայման հարգենք բոլորի կարծիքը, մարդկա չի, էլ եմ ասում, չի ուզում նկարվել։ Խոսքով գնում ենք, ոնց հասկացաք, մենք շատ շուշուտ ենք գնում արդեն հողամաս։ Ինչի համար ենք շուշուտ գնում, Էմմա ջան, հիմա բացատրեմ։ Նախ հողը փոխանցում եմ, էլի։ Հա, հա։ Նախ ինչի աքլորը չի կանչել, որովհետև մենք առնելուց հարցրեցինք տարիքը, ասին երիտասարդ ա ալը, թե հավերը, թե աքլորը, կածեն, հավերն է ու կածեն, աքլորն է կկանչի։ Պրոստը մի ամիս հետո։ Էդի մեկ։ Երկրորդը, հա, հողամաս ենք հաճախակի գնում, այսօր ես հատուկ ձեր համար կնկարեմ, որ ինչ վիճակում ա եղել հողամասը, մի որոշ մաս, ու կբացատրեմ։ Ուղղակի այդ հողամասի տերը, իսպանացի մեր Խուան պապիկը, շատ սեր ունի աղբ հավաքելու, բերելու հողամաս։ Այդպես հիվանդություն է, Այդպես հիվանդություն ունի, թե հիվանդություն ա, թե հոբի ա, չգիտեմ։ Եթե մի մարդը վերցնում է մի 40 հատ լվացարան ա բերում ընդ, որ իրան ընդհանրապես անհրաժեշտ չի ու օգտագործած արկղներ, չգիտեմ ինչեր, դուք կտեսնեք այսօր։ Այդքանը մեզ 6 հոգով, 10 հոգով մաքրելու համար անհրաժեշտ էր 3 ամիս։ Անընդմեջ աշխատանք, գործից հետո էդում ենք այնտեղ, մեր աշխատանքը թողում ենք էդում այնտեղ, մաքրում ենք մեր համար կամ բանը ույութ ու կոմֆորտ սարքելու համար, որ աչքի տեսանելի թեկուզ շատ գեղեցիկ լինի, որ ցանկություն ունենաս այնտեղ գնալու։ Այո։ Այնտեղ չի եղել դաժե այսքան երկար տարիներ ջուր չի եղել բանարած, քաշած։ Ջուրը սարքել ենք։ Հիմա ամեն տեղ ջուրը բացում ես, ծորակը բացում ես, ջուրը գալիս է։ Ի շնորհիվ մեր ընկերների։ Մաքուր, ակուրատնի, արդեն ինչ որ պետքա տնկել ենք, վարդերը տնկեցին գեղեցիկ լինելու համար։ Եղնիկը կերավ։ Եղնիկը կերավ, բա եղնիկի հախից է պետք է կանգնել։ Դրա համար Ասում վարդերը կերել, ասում ճաշակով եղնիկ էր վարդերը հետո։ Դրա համար հարգելի բաժանորդներ, մեր հաճախակի այնտեղ գնալը, երբ որ գնում ենք այդ հաճելի տեսարանը ուզում ենք փոխանցենք ձեզ, որովհետև կան շատերը, կան իրենց տանը նստած նայում են, բայց այդ թոհու բոհից, այս կյանքի թոհու բոհից անկախ ուզում ենք, որ ձեզ ցույց տանք մի Այո, գեղատեսիլ ու գեղեցիկ վայրեր։ Գոնե մի 30 րոպե, 40, մաքսիմում 1 ժամ կտրվեք, ուզում ենք, որ կտրվեք Ուզում ենք ձեզ առօրյա ցույց հոգսերից։ տալ, որ կան հələ գողտրիկ տեղեր, որ մարդու ոտը այդքան չի կպել այդտեղ, կան հələ երկրագնդի վրա։ Կան, իհարկե կան, Հայաստանում չկան։ Մի խոսքով գնում ենք ժողովուրդ միասին։ Ժողովուրդ ջան, մենք տեղ ենք հասել ու մեր ծածիկը արդեն կամ բաց ոնց էր հայերեն, ծովախեցգետին, ծովախեցգետինը տապակում ա, որ պատրաստենք մեր պայեյան։ Այսօր պայեյա ենք պատրաստելու։ Սկզբից սա տապակում ենք, որ համը տա, Էմմա։ Հա։ Համը տա, այստեղ արդեն ամեն ինչ արդեն կտրատած, պատրաստած է, սոխը, սխտորը, մեկ էլ պղպեղներ։ Չեք պատկերացնի ինչ անուշ բուրմունք է տարածվել։ Շատ ուժեղ չլինի։ Հա։ Ահա, այստեղ արդեն տապակվում է սոխը ու հա, մենակ սոխն ենք դեռ առայժմ։ Առայժմ, հա։ Սոխը մի քիչ տապակենք, որ սխտորը չվառվի սոխի հետ։ Ահա, հիմա ավելացնում ենք մի փոքր սոխ, իհարկե տապակվելուց հետո ավելացնում ենք սխտորը։ Ժողովուրդ ջան, եթե մի փոքր կողմնակի ձայներ լինի, մեզ կներեք, որովհետև համ շատ ենք, ես ասել եմ, որ այսօր էլի շատ որով ենք, ու այն կողմը տրակտոր են միացրել, բայց հուսով եմ չի խանգարելու ձայնը, իմ ձայնը ավելի բարձր է լսվելու։ Տապակում ենք սոխն ու սխտորը, որից հետո կավելացնենք պղպեղը։ Ահա, այստեղ ավելացնում ենք պղպեղը։ Ես ու մի փոքր էլ պղպեղն ենք Էմմա ջան, ես ուզում եմ ներկայացնեմ մեր բաժանորդներին, մեր հողամասի շեֆ խոհարար Սատիկին Սաթենիկ Սաֆրազյան։ Սաֆրազյանին։ Բաբայան, Բաբայան, Սաֆրազյան։ Հա, Բաբայան, ես դարձել Մի հրաշք անձնավորություն, որ մեր շեֆ խոհարարն է։ Շնորհակալություն վստահության համար։ Եթե չլիներ Սաթենիկը, մենք բոլորս սոված Բայա չէինք ուտի։ Բայա չէինք ուտի։ Ու մի փոքր է տապակում ենք։ Հա։ Այս ամբողջը։ Ողջունում ենք բոլորին։ Այո։ Շնորհակալ ենք, որ աջակցում եք մեր Էմմային։ Միակ հիասքանչ անձնավորություն, շատ լավ մարդ։ Շատ մերսի, Սաթիկ ջան։ Մենք մեր լավ մարդկանց հետ ենք ընկերություն անում, Իհարկե։ շփվում։ Այո, աշխատում ենք Աշխատում մեր ենք։ կյանքում լինեն միշտ լավ Նաև մարդիկ։ Մեր, հա, մեր շրջապատում վատ մարդիկ չկան։ Այո։ Ամեն դեպքում շատ հաճելի է։ Էմմայի հետ Ապրես, Սաթ ջան։ շփվելը։ Ապրես։ Ահա, անցնենք պայեային։ Այստեղ տապակում ենք, հետո ի՞նչն ենք ավելացնելու, Սաթ։ Հետո արդեն ավելացնելու են ծովային մթերքներ, արդեն կտրատած, պատրաստած, Հա, արդեն ամեն ինչը պատրաստել է Սաթիկը։ Հա, ես պատրաստել եմ, որպեսզի ժամանակ չկորցնենք նախ։ Ահա։ Այստեղ էլ ունենք։ Ավելացնել ենք սա, որ տարբեր տեսակ հենց հատուկ պայեայի համար է նախատեսված։ Իսկ սա արդեն կտրատել եմ առանձին կալմարա և սեպիա։ 8 ոտուկ էլ կա իրա մեջ, փոքր 8 ոտնուկները, շատ փոքրիկները, որը մշակել եմ, մաքրել եմ։ Ահա, անուշ բուրում է, Էմմա ջան, Շատ, շատ։ Արդեն տեսա, որ ծովամթերքները լցվի, արդեն այդ ժամանակ հոտը լռի, արդեն կիմանանք ինչ ենք պատրաստում։ Ահա, այստեղ արդեն ավելացնում ենք հերթով ծովամթերքը։ Ավելացնելուց հետո իհարկե մի փոքր էլի տապակում ենք։ Հաջորդ։ Ահա, ավելացնում ենք մնացածը։ Այստեղ խխունջներ էլ կան, սրանք շատ լավ համ են տալիս են։ Բայց սրանք ծովային խխունջներն են, էլի, դեռ Հա։ չէ՞։ Չգիտեմ հայերեն ոնց է կոչվում սա։ Դե մենք քանի որ չունենք Հայաստանում, մենք այդ անունները մի քիչ Հա։ Աստված։ դժվար են կարողանում թարգմանել։ Բայց դե բոլորն էլ գիտեն արդեն ինչ է։ Իհարկե։ Վայ, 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 չուտողի։ Հա։ Հոտը լավն է։ Ռեկլամա։ Ռեկլամա անում ալվան կողքից։ Ռեկլամա է պաուզա։ Ահա։ Այդտեղ լավ մի հատ կտապակվի։ Հետո կիսելու ենք երկու жарովնյայի մեջ, քանի Հա, երկու տապակի մեջ ենք անելու, որովհետև մի հատը փոքր է։ Ամեն շատ ենք, շատ ենք անելու։ Այստեղ մի հատ մենք սուրճի պաուզա անենք, նոր հանդիպենք։ Ինձ սուրճ են բերել։ Սեկրետն է։ Ահա, այստեղ Սաթիկն ավելացնում է սոխառածի գաղտնիքը, կոնյակ։ Մի փոքր, չէ՞ Սաթ։ Մի փոքր։ Մի փոքր։ Մի փոքր ավելացնում ենք։ Սա ինձ ասել է իսպանացի խոհարար, որ ուտում ենք, ասում ենք, ինչքան համով է քո պաէյան։ Ահա։ Ասեց, արի, ես քեզ կասեմ ինչ Հա, ես չէի իմացել, չէ՞։ Ու ասեց, վերջում Վարդանն էլ է, չի գցել սարքելուց, չէ՞։ Այ ասել եմ, բայց Վարդանին էլ ասեց, սոխերացի գաղտնիքը, որ համով է լինում պաէյան, արամատ է տալիս, Մի քիչ կոնյակ մը։ Փաստորեն, եթե պատրաստելու կլինեք, մի փոքր կոնյակ եք ավելացնում, իսպանացին է իր գաղտնիքը բացել։ Հիմա սա նատուրալ բան է, լոլիկ։ Լոլիկի հյութ է։ Լոլիկի հյութ։ Քերած, տորկած։ Հա, քերած լոլիկն է այսին։ Հա։ Քերիչով քերել են։ Ու այս բոլորը մի փոքր էլի տապակում են։ Էլի տապակվում է։ Անուշ բուրում է արդեն։ Բանն է, իրա գույնն է, պայեայի գույնը, դրա մեջ կա ասաֆրան։ Ասաֆրան։ Հա, ասաֆրան, շաֆրան, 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 շաֆրան։ Ահա, սա է։ Ինքը համ լավ համ է տալիս բրնձին, համ էլ գույն է տալիս, տես, գույնը։ Ու մի քիչ սև պղպեղ։ Աղը որ բրինձը լցնում է ժամանակ անում։ Լցրեցի տոմատի մածուկ մի քիչ։ Հա, մի փոքր է տոմատի մածուկ ենք ավելացրել։ Սև պղպեղը քիչ ենք անում։ Օ, այս ինչ հոտանք է։ Շատ անուշ, շատ։ Որ գույնի սիրուն է։ Ահա, հիմա ավելացնում ենք արգանակ։ Հատուկ պայեի համար այստեղ վաճառում են այսպիսի արգանակներ ու ավելացնում ենք արգանակը։ Մի քիչ ենք ավելացնում, just that։ Քանի որ շատ ենք մենք, Սա բաժանելու ենք, երկու մասով ենք պատրաստելու։ Հա, երկու մասով ենք բաժանելու։ Ու մոռացա ասեի, որ այս տապակները հատուկ պայայի համար է։ Չնայած իրանք վերմիշել բանն էլ են, չէ՞, սրանց մեջ եփում իրա բան իսպանացիները։ Ֆիդեգուան, ֆիդեգուան ու բան։ Պայա։ Այո։ Ահա, եկավ արդեն բրինձի ավելացնելու պահը։ Ընդհանրապես օգտագործվում է կլոր բրինձ։ Պետք է անեմ, որ չափս իմանամ, թե չէ։ Սեռով պետք է անենք, Հա։ աղը ընդհանրապես Թե չէ։ սեռով է։ Ավելացնում ենք այստեղ իհարկե աղը։ Ձեզ Ըստ գդալով ճաշակի։ միշտ բան եմ անում։ Հա, ձեռքով ավելի ճիշտ է։ Eso no es nada, ¿eh? Վերջ, ավելացնելուց հետո արգանակը խառնում ենք ու թողնում ենք եփվի։ Արդեն անուշ բուրմունքը տարածվել է։ Ահա, ժողովուրդ ջան, այստեղ արդեն համարյա թե պատրաստ է մեր պայեյան։ Շարեցինք ծովախեցգետինը։ Պատրաստ է մեր պայեյան, մնում է ուտել։ Մնում է վայելել, այո։ Ահա։ Ահա, այստեղ արդեն անջատել ես արդեն տակը սա։ Ահա, անջատում ենք ու այսպես ֆոլգայով փաթաթում ենք, որպեսզի այն որ ասեմ, այ որ քամին թողնի, որ իր բղի մեջ ինքը մի փոքր տապակվի։ Հա։ Հա, արդեն լրիվ պատրաստ կլինի մեր պայեյան։ Արդեն 5 րոպեից կարող ենք 5 րոպեից մենք կվայելենք ու մեզ, ասենք, բարի ախորժակ։ Դե կպատմենք համը։ Հա, մեր Սաթիկին էլ ասենք շնորհակալություն։ Անուշ լինի, Ահա, շատ հաճելի էր։ ահա։ Այդ ինչ եք անում։ Ուզում ենք Չգիտես։ Բարևի Լուսի, դու չես բարևը։ Բարև։ Էդ ինչի եք փորում։ Լուս։ Ինչի է փորում պապիկը, գիտես։ Ինչի է փորում։ Քարերն են, ի՞։ Չէ, չայ, չայ։ Չայ։ Մանան, դու էլ բարև իմ։ Բարև։ Բարև, սիրուն Մանան։ Հա, այն ծառն ես փոխում գաք տեղը։ Էդ ի՞նչ է։ Հա, ծառ ենք տեղափոխում։ Էդի չէ, Լուս, այն կողմը բան կա, մի հատ ուրիշ ծառ կա, էդ ա տեղափոխում պապիկը։ Ո՞ր է բերեմ։ Ու ջուր է։ Գագոն աշխատում է, աղջիկները օգնում են։ Բայց ես Միլանի բարևի։ Քանի որ ահավոր ծանր է։ Բա Լուսին ո՞նց բերեց։ Ահա, ինչ աղջիկներ են։ Բայց դու չես կարա։ Հա, մի հատ էլ դու գնա բեր, մի հատ էլ թե Մելանի կբերի։ Լուսի ծանր է։ Դիր այդտեղ, ահա, դիր այդտեղ։ Ապրի Լուսին, ող։ Ծանր է կյանք։ Ահա։ Ամաններից տեղափոխում ենք հողի մեջ։ Ես արդեն մաքուր։ Всё, դու մաքուր ես արդեն։ Ասում է, всё, ես մաքուր եմ արդեն։ Հիմա կա։ Հա, հողը լցրու։ Ա, ես եմ ասում։ Դու էլ Մանանիկն էլ։ Երկուսդ էլ։ Ձեռով։ Հա, Ա, լավ։ կպեք հողին, մի մտածեք, կպեք։ Ահա։ Չէ, հողը լավն է։ Ոչինչ, ոչինչ, թող մնա։ Ահա։ Ապրեն մեր երեխեքը։ Ծառ էլ տնկեցին։ Ինչ լավ եղանակ ա։ Քամին Հիմա հանում ա Ով է հող։ ջուրը բերի։ Ես, ես, ես ուզում եմ։ Հա, իրար հետ բերի։ Երկուսով, կլինի երկուսով գնաք, Մանան։ Այնա լավ, թող գնա ինքը, ինքը ջուրը։ Հիմա մի քիչ Մանանը ջրի, մի քիչ էլ Լուսին, ահա։ Լուսին։ Ապրես, ինչ լավ ա Լուսին ջրում։ Լավ ա, լավ ա, լավ ա, ապրես, ապրես։ Ոչինչ, հիմա մի քիչ ձեռքիդ ջրի, լցրու, թող լվացվի։ Всё, Բեր ես օգնեմ քեզ։ всё։ Արեգն էլ անի։ Արեգ։ Ես կօգնեմ։ Տվեք Արեգն էլ ջրի։ Տվեք Արեգն էլ ջրի։ Արի, արի։ Ոչինչ, թող մի փոքրիկ էլ Արեգը Ոչինչ, մի ջրի։ քիչ պահեք, թող Լուսին լվանա։ Ահա, մաքրվավ։ Բայց չի կարա վեկալի։ Հələ թող փորձի։ Մանանիկ իր հետ։ Բռնի Արեգ։ Բռնի Արեգ, բռնի։ Արի, արեգ։ Արի, արի, վեկալ։ Արի։ Նայ, վեկալ։ Վերցրու, ջրեք։ Ապրի Արեգը, ապրեք, ապրեք, վերջ, ծառը ջրեցին։ Ջուր դրեք։ Գնան դե լվացվի, Լուս։ Ոտերիդ կլինի։ Լավ, հիմա գնացինք ուրիշ տեղ տնկենք եկեք։ Ահա, այս էլ երկրորդ ծառն ենք տնկում, կա ես չայ է ինքը։ Հա։ Հիմա այրի։ Օգնականները Գագոյի։ Այս բա դուներն եկել ա։ Գագո թող իրանք անեն։ Լցրեք, լցրեք հողը։ Ես Լցրե։ Կարաս, Կարաս, կարաս։ կարաս։ Մաշուկն է կարա, դու էլ կարաս։ Հələ ձեր դու տես էսի։ Էս ինչ լավ բան է էսի։ Նայում ես։ Ասկերասո չի։ Ահա։ Ահա։ Այ։ Հələ բռնի։ Կեղտոտես, որ Չի կեղտոտում, էսի չի կեղտոտում։ Չի, հեսա թափ կտաս, ինքը կանցնի, կգնաս կլվացվես, բայց Բայց ծուռ ենք դրել։ Ինքը ծուռ է։ ծառերն ա տեղափոխում։ Էս չայերը։ Հիմա ես ջրեմ։ Չայերը։ Գագոն իր օգնականների հետ։ Հիմա էլ Լուսին, մանան։ Գագ, բայց խաս ես ծուռ ես մի ծառը։ Ծառը ծուռ Լուսի, ա։ հատես մի արա։ Ոչինչ։ Всё։ Всё։ Ստե չեն անում։ Վերջ։ Գնացեք թազա ջուր բերեք։ Ես։ Լուսի, դու չես կարա։ Գնացել ես Հավիկների տունը։ Մի վախեցի։ Ոչինչ։ Ուզում եմ հետ կպնեմ։ Չեն թողի իրենք որ կպնես։ Կթռնեն դու կվախենաս։ Սպիտակ է ոնց չէ։ Այ ոնց է թռնում։ Օլա։ Ժողովուրդ ջան, մենք տուն ենք գնում արդեն։ Շատ լավ ժամանակ իհարկե անցկացրեցինք, ինչքան որ հնարավոր է։ Ես կիսվեցի ձեզ հետ մեր այսօր երկու օրվա, ավելի ճիշտ առօրյայով, ու գնում ենք տուն։ Ու երևի այսքանով ավարտենք մեր այսօրվա վլոգը։ Ինչպես միշտ ձեզ ցանկանում եմ, որպեսզի մնաք բարյավ եւ խաղաղ, լավ եղեք, առողջ եղեք, կհանդիպենք հաջորդ վլոգում։ Ցտեսություն ենք ասում Ցտեսություն ձեզ։ բոլորիդ։ Միշտ նոր հանդիպում։